Medialab-ի հարցերին պատասխանել է դերասանուհի Լալա Մնացականյանը։ Տիկին Մնացականյան, ինչպես է գնահատում ազգային ժողովում պատգամավորների միջև տեղի ունեցած ծեծկրտուքը։ Հեղափոխությունից հետո իշխանությունները խոսում էին քրեական ենթամշակույթը վերացնելու մասին, բայց խորհրդարանում նման միջադեպի են կանգնած լինում։ Իհարկե ես միշտ դեմ եմ եղել բռնությանն ու ծեծկրտուքներին, բայց բոլոր երկրների պարլամենտներին դա բնորոշ է։ Իհարկե ցավալի է, որ նման երևույթներ չլինեն, որ մարդիկ հասնեն այն վիճակի, որ կարողանան լսել դիմացինի կարծիքը առանց կռվի և ծեծկրտուքի։ Ինձ թվում է, ոչ մի նորմալ և կիրթ մարդու այդ երևույթը դուր չի եկել, մանավանդ որ երկու հասուն տղամարդ էին, կարող էին կանխել, իսկ եթե կռիվ է լինում, երկուսն էլ իրենց մեղքի բաժինն ունեն։ Նախորդ խորհրդարանում էինք մենք հայհոյող և սպառնացող պատգամավորներ տեսել, հիմա արդեն համեմատություններ են տարվում, որ նախկին սխալներն են կրկնվում։ Համեմատություններն անտեղի են, որովհետև մարդկային էմոցիա կա, և մարդը կարող է սահմաններից դուրս գալ։ Այնինչ ասվում է բարերով, դեռ չի նշանակում, որ մենք իզորու ենք կատարել գործով։ Այո, մենք խոսքով ուզում ենք լինել քաղաքակիրթ, բայց գործով մի փոքր ավելի դժվար է, որովհետև այստեղ էմոցիաներ են, և կարող ենք մեկս մյուսին դրդել նման քայլի։ Թե ով է սկսել առաջինը, դա կարևոր չէ, կարևորն այն է, որ հասուն մարդն է դրան մասնակից։ Այսպիսի մի խոսք կա, ով քեզ բարկացնում է, ուրեմն քեզ վրա իշխում է։ Իրենք իրար հունից հանեցին և ունենք այն, ինչին ականատես եղանք, տգեղ երևույթ էր։ Բայց կրկնում եմ, տարբեր երկրների խորհրդարաններում էլ կան այդպիսի բաներ, և դա կապ չունի քաղաքակրթության և դաստիարակության հետ, մարդը դուրս է գալիս սահմաններից։ Ես կարծում եմ, երկուսն էլ պետք է հավասար պատասխանատվության ենթարկվեն։ Դա կարող է ենթադրել նաև մանդատից հրաժարումներ։ Չէ, ինչու պետք է մանդատից հրաժարվեն, եթե այդպես լինի, բոլոր պատգամավորներն էլ պետք է մանդատից հրաժարվեն։ Նախկինում պատգամավորների կեսից ավելին մարդ էին սպանում, ծեծում և հայհոյում, ով էր մանդատից հրաժարվում։ Ոչ ոքի էլ մանդատից չպետք է զրկել, այդ երևույթին չպետք է շատ ողբերգական մոտենալ։ Վարչապետ նորերս ասաց, որ 2019 թվականի ձախողումը եղել է այն, որ չեն կարողացել ժողովրդից գողացածը վերադարձնել։ Որպես օբյեկտիվ պատճառ նշվում է իրավապահների վատ աշխատանքը, ինչու է այս իրավիճակը։ Դժվար է հետ բերել այդ թալանածը, որովհետև հիմա նույն այդ ղեկավար պաշտոնների մի մասը գրավել են իրենք։ Մենք բավական փոքրաթիվ ժողովուրդ ենք և այդ պաշտոնները բաժանվել են ինչ-որ կոնկրետ մարդկանց վրա, մենք չունենք նրանց շատ փոխարինողներ։ Եվ իհարկե շատ դժվար գործընթաց է թալանածը հետ բերելը, ես չգիտեմ, որ տարբերակը ճիշտ կլիներ, դնել և դանակով կտրել, ասել վերջ, բոլորին մցնում եմ բանդ, ինչն իր բացասական կողմերն ունի։ ԽՍՀՄ տարիներին 70 տարի մենք սովորել ենք թալանին, իսկապես թալանել ենք, հետո 30 տարի թալանել ենք գերազանցապես։ Այն ժամանակ թալանում էին, բայց երգում էին մեր հայրենիք, գովերգում էին հայրենիքը, հետո սկսեցին բացահայտ թալանել։ Այսինքն 100 տարի դու թալանի գործընթացի մեջ ես, հիմա այս մարդիկ եկել նստել են, իհարկե իրար կխանգարեն։ Ես մեկ-մեկ մտածում եմ, կարելի էր շատ կտրուկ քայլերի դիմել, կոշտ ու կոպիտ քաղաքականություն վարել, բայց այն չի կատարվում այսօր, որ դնենք ու մի կաթիլ մեղրը սարքենք դրանից։ Ինձ համար չկա դիմացինին, մենք մեկ ժողովուրդ ենք, ուղղակի կար մի ժամանակ, երբ ժողովրդի 20%-ն ասաց, ես պետք է ձեր 80%-ի հարցերը լուծեմ։ Բայց էլի մեր ժողովուրդն է, հիմա այդ 20%-ն այսօր էլ իր ձեռքին ունի ռեսուրս, մասնագետ և դժվար է այս գործընթացը։ Ես այստեղ ոչ ուզում եմ մեղադրել, ոչ էլ արդարացնել։ Երբ մենք սկսում ենք իրավիճակը քննադատել կամ գովերգել, մենք հարցի լուծումը չենք ունենալու, որովհետև քննադատել իրավիճակը նշանակում է պատասխանատվություն չվերցնել այդ իրավիճակի համար, գովերգել նշանակում է չտեսնել թերությունները։ Իրավիճակը կա, ուրեմն պետք է լուծել այդ հարցը, զգոն, սթափ և հանգիստ, առանց որևէ էմոցիաների։ Մարդիկ Facebook-ում այդ ամբողջ մաղձը սկսել են թափել, որովհետև գործողություններ չեն կատարվում։ Մարդը սպասում է գործողությունների, բայց այդ գործողությունները չկան, 2 տարի է անցել։ Մենք անընդհատ այս ներքին չարված գործողությունների էներգիայի տակ ճկռել ենք։ Նյութի աղբյուր, Medialab AM։
Պարոն Մարոքյանի տեսահողերձի հետ կապված միայն մի հատվածին թերևս ես անդրադառնալու անհրաժեշտություն կտեսնեմ, այսինքն միակ հատվածին, որը քաղաքական էր, որովհետև իր տեսահողերձի մյուս հատվածները չեմ համարում քաղաքական, իսկ միակ քաղաքական հատվածը վերաբերում էր մանդատները վայր չդնելու արձագանքին, որը մենք բոլորս լսեցինք։ Մանդատները վայր չեն դնելու, հիմա փաստորեն դուք ինչ եք անելու, սրանից հետո ամեն դեպքում ձեր պատգամավորների մանդատների հարցը ինչպես է լուծվելու։ Մենք երեք հստակ ձևակերպեցինք անելիքները երկուստեք, այսինքն առաջարկը, թե ինչպիսի քաղաքական ունենա, մեր առաջարկը ինչպիսին է, բայց այստեղ եթե թույլ տաք մի փոքր այլ անդրադարձ կատարեմ, ակնհայտ է եւ բոլորիս համար ակներևը, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը հանրային կերպով չընդունեց իր, այսպես ասած, մեղքի մասնաբաժինը տեղի ունեցած միջադեպի առնչությամբ եւ նախորդող իրադարձությունների առնչությամբ, որը հանգեցրել է դրան։ Ես լիահույս եմ, որ այնուամենայնիվ Լուսավոր Հայաստան խմբակցությունը խմբակցության շրջանակներում իրենք ուղղակի գործընկերներով շփվելիս հետևություններ կանեն տեղի ունեցած միջադեպի հետ կապված, եւ ես հույս ունեմ, որ մենք բոլորս կվերադառնանք եւ իրենք կվերադառնան բովանդակային դաշտ քննարկումների եւ ազգային ժողովի բնականոն աշխատանքները կվերականգնեն։ Դիկին Մարկոս, դուք ասում եք իր մյուս խոսքերը, մյուս բաները լայվ ընթացքում հնչեցրած մտքերը քաղաքական չէին, բայց ըստ էության նա պատասխանում էր Սասուն Միքայելյանի ամբիոնից արված հայտարարությանը, այսինքն ստացվում է Սասուն Միքայելյանը քաղաքական տեքստ չէր ասում երեք, ինչպես կարծական եք իր այդ մասով իր արած հայտարարությունը։ Ես կարծում եմ, ասում է սպառնալիք է հնչում ամբիոնից եւ այլն, այդպես է։ Ես կարծում եմ Սասուն Միքայելյանի երեկվա ելույթը ամբիոնից բավականին հստակ էր, հիշեցնում էր ընդհանրապես, թե ինչ է տեղի ունեցել նախկինում, իր գործընկերների մասին էր հիշեցնում եւ այլն, եւ ես Սասուն Միքայելյանի ասածը չեմ ընկալել որպես սպառնալիք, եթե նկատի ունեք, որ նա ասում էր կամ ներողություն պետք է խնդրի, կամ լավ չի լինելու։ Ես դա ընկալել եմ բարոյական դաշտում, որը լավ չի անդրադառնալու իր ասածի, ներողություն չխնդրելը, պարոն Մարուկյանի եղբոր ներողություն չխնդրելը, լավ չի անդրադառնալու թե պարոն Մարուկյանի եւ թե Լուսավոր Հայաստան խմբակցության հեղինակության վրա։ Ես այդպես եմ անկարել։ Իսկ մնացած հատվածները, որ անձնապես է բոլոր իր խոսքեր անձնապես մարդկանց են ուղված, ոչ թե իրենց ծնողներին կամ զավակներին կամ ընդհանրապես, այսինքն փաստորեն այսպես ասած հերքեց այդ ընկալումը, որ ինքը հայցյանք է հնչեցրել, եւ նաեւ իր եղբոր ասացի վերաբերյալ նշեց, որ ընդամենը խոսքով ուղված եղել վիզ կտրողի, եթե իր վրա է վերցում Սասուն Միքայելյանը, ապա ինքն է։ Ես նորից կրկնեմ եւ վերահաստատեմ, որ այդ դաշտ չեմ մտնելու, որովհետեւ դա քաղաքական դաշտ չէ։ Կոչ եմ անում իմ հարգելի գործընկերոջը վերադառնալ քաղաքական բովանդակային դաշտ եւ ազգային ժողովի աշխատանքները վերադարձնենք բովանդակային փուլ։ Հնարավոր է, բայց կարծես թե փակուղում է հայտնվել ձեր առաջարկը, այսպես ասած, չընդունվեց մանդատները, իրենք չեն դնելու, դուք չեք դնելու, հավանաբար ինչ է լինելու, իրավիճակը այսպես արկախված մնում է։ Ես նորից կրկնեմ, որ չնայած այն հանգամանքին, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը որևէ կերպ իր մեղքի մասնաբաժինը միջադեպի առնչությամբ չի ընդունում, ինչի հետ մենք համաձայն չենք, մենք էլ հնչեցրեցինք քաղաքական ելույթներ եւ ասացինք, որ զոհ չեն, այլ կոնֆլիկտի կողմ են։ Ինչևէ, նորից եթե թույլ տաք շարունակեմ միտքս, չնայած այն հանգամանքին, որ նրանք հանրային կերպով չեն ընդունում իրենց մեղքի մասնաբաժինը, ես լիահույս եմ, որ այնուամենայնիվ Լուսավոր Հայաստան խմբակցությունը իրենց համար, ոչ որևէ մեկի համար, ոչ մեզ համար, իրենց համար կանի հետևություններ, մեր խմբակցությունը, իմ քայլը խմբակցությունը, թե դատապարտել է տեղի ունեցածը մեր հատվածով եւ ընդհանրապես միջադեպի տեղի ունենալիք որպես միջադեպ, եւ նաեւ մեր հետևությունները մենք արել ենք, մենք լիահույս ենք, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը նույնպես կանի հետևություններ, թեկուզ ոչ հանրային, ոչ հրապարակային, եւ մեր աշխատանքները կվերադառնան բնականոն քաղաքական բովանդակային դաշտ։ Եթե իմ ակումբից եթե իրենք հնարավոր չեն։